Եվ այսպես տաղավարում այժմ հյուրընկալել եմ իրանագետ Ահարոն Վարդանյանի, բարի լույս Ահարոն, մենք արդեն մանրամասն լսեցինք բուն էությունը խնդրի, բայց ինձ հետաքրքրում է մի հարց, որը որ ես ակնարկեցի միջև տեսանյութը, ես բազմաթիվ կարծիքներ լսեցի և կարդացի սրա վերաբերյալ վերջին երկու օրվա ընթացքում, հակասական կարծիքներ կային, առաջիններից մեկը այն էր, որ Իրանը իրավունք չունի միջամտել մեր հարաբերություններին այլ հարևանների և այլ երկրների հետ, և ինչու պետք է Իրանը մեզ թելադրի, արդյոք մենք Իսրայելի հետ ունենանք հարաբերություններ, թե ոչ, և մյուս կարծիքը, հակառակ կարծիքը, որ քանի որ Իրանի հետ հարաբերությունները մեզ մոտ ռազմավարական դաշնակցային են, շատ ավելի կարևոր են, քան մնացած օրինակ պայմանական հարևանների, որոնց հետ սահմանները փակ են ընդհանրապես, և կարևոր է գիտակցել, որ 4 սահմանից 2-ի հետ հարաբերությունների պահպանումը ուղղակի բարեդրեացիական չպիտի լինի, այո, պետք է հաշվի նստել Իրանի հանրապետության կարծիքների և ցանկությունների հետ, և հենց այդ պահին ես ուղղակի պատկերացրի, ինչ կլիներ օրինակ, եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը ոչ մի բարեդրեացիական հարաբերություններ կառուցեր օրինակ Ադրբեջանի հետ, այլ օրինակ նպաստեր էլ ավելի առաջխաղացմանը, խորացմանը հարաբերությունների, կամ բերեր օրինակ Ադրբեջանի այսպես կոչված Արցախյան Ղարաբաղյան համայնքի պայմանական ներկայացուցչին, օրինակ, ընդուներ իր խորհրդարանում, կամ նմանատիպ քայլեր ձեռնարկել, ինչպիսի արձագանք կունենայինք մենք, բնականաբար նմանատիպ, նվազագույնը նմանատիպ։ Հիմա ուզում եմ հասկանամ, եթե մենք այդքանը վերլուծում ենք, հասկանում ենք, միթե պետական մակարդակով քաղաքականություն վարելիս այս բոլոր ռիսկերը հաշվի չեն առել։ Եվ իմ երկրորդ հարցը այդ հակասական կարծիքների վերաբերյալ, որն է, որ մենք հիմա պիտի ավելի ընդունենք որպես ռացիոնալ մոտեցում, հաշվի առնել, թե գնալ որպես ինքնավար ինքնիշխան պետություն, որը որ ինքնուրույն է որոշում իր քաղաքականություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Ըստ իս այստեղ պետք է ոչ թե մենք քննարկենք այս հարցը այս տեսանկյունից, թե ինքնիշխան պետություն ենք, թե չէ, բնականաբար ինքնիշխան պետություն ենք, անկախ պետություն ենք, դա ոչ մեկ չպետք է քննարկի կամ հարցի տակ չպետք է դնի, դա փաստ է, դա այդպես է, և մենք մեր որոշումները կայացնում ենք, մեր ցանկացած հարաբերություն այլ պետության հետ վարում ենք և սկսում ենք այնպես, ինչպես հարիր է կամ ինչը ձեռ է տալիս մեր ազգային շահին։ Այստեղ հարցը այն է, որ մենք պետք է հաշվի առնենք նաև որոշակիորեն, կարծում եմ ըստ իս, աշխարհակաղակական իրավությունները և այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք, և երբ խոսքը գնում է ռեալ պոլիտիկից, ապա պետք է մենք նայենք հարցին նաև ռեալ պոլիտիկի տեսանկյունից, որովհետև վերջերս դա շատ է քննարկվում այդ ռեալ պոլիտիկ հասկացությունը, և պետք է հստակորեն մենք հաշվի առնենք և դիտարկենք մեր և Իրանի այսպես ասած քաշային կարգը, շատ պարզ եմ ասում, ինչ թվում է, և պետք է մենք կարողանանք, եթե ուզում ենք, այո, ուզում ենք, և փաստորեն մենք կարող ենք նաև վեր կնալ և ասել, մենք ինքնիշխան երկին ենք, անկախ երկինք, անկախ պետություն ենք, և կարանք այնպես, կվարվենք այնպես, ինչպես կամենում ենք, ոչ մեկ մեզ բնականաբար չի ասում մի արեք այդպես, այստեղ հարց այն է, մենք այդ այդ հայտարարություններ անելուց հետո նմանատիպ կոչեր հնչեցնելուց հետո կարողանանք դրանց տակից դուրս գալ, որովհետև Իրանի Իսլամական Հանրապետության հետ կարծում եմ նմանատիպ լեզվով կամ նմանատիպ ձևաչափով չեն խոսում, նվազագույնը վտանգավոր է, այո, այդպես չի խոսում նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները, և Իրանն էլ չի փորձում խառնվել մեր ներքին գործերին, որովհետև եթե նման փորձ կարծում եմ քննարկելն էլ անիմաստ է, որովհետև եթե այդպես լիներ, ապա Իրանը մինչև այս էլ եղած հարաբերությունները կասկածի տակ կդներ Իսրայելի հետ, խոսքը Իսրայելի մասին է, որովհետև հայ-իսրայելական կան որոշակի հարաբերություններ, և այդ հարաբերությունները ընդունելի են եղել Իրանի Իսլամական Հանրապետության համար։ Այդ դրա մասին էի ուզում ձեզ հարցնել, չէ՞, որ մենք միջև հիմա ունեցել ենք հարաբերություններ, և մեզ հաջողվել է ինչ-որ ձևով դիվանագիտորեն այդ սուր անկյունները շրջանցել։ Մենք ունեցել ենք և խնդիրներ ենք ունեցել անգամ, և նույնպես կարողացել ենք շրջանցել դրանք, բայց փաստացի այսօր մենք տեսնում ենք, որ այս դժգոհությունը երկու օրվա չէ, 19 թվականին է առաջին անգամ այս մասի զրույց եղել։ Հենց երեկ աչքովս ընկավ Իրնա, որում պետական լրատվական գործակալությունում մի վերլուծական հոտված, նոր թարմ, որտեղ նշվում է, որ այս ամենը գալիս այն ժամանակ, երբ Բոլթոնը այցելել էր Հարավային Կովկաս և հանդիպումներ ունեցավ տարբեր երկրների ղեկավարների հետ, այդ թվում նաև մեր երկրի ղեկավարի, և դրանից հետո Հայաստանի Հանրապետությունը նման որոշում կայացրեց, և նրանք Իրանի Իսլամական Հանրապետությունը դիտարկում է այս ամենը հակաիրանական քայլերի ծիրում,
Այստեղ ըստ իս կարծում եմ պետք է բացատրական աշխատանքներ տարվեն Իրանի Իսլամական Հանրապետության կողմի հանրապետության հետ, որպեսզի հստակ ներկայացնեն, թե ինչի համար է պետք, որպեսզի Հայաստան ունենայի դեսպանությունը. Տրամաբանական հիմնավորումներ են ընդհանրապես, բայց չէ՞ որ կարելի է տրամաբանական հիմնավորումները անել նման քայլ իրականացնելուց առաջ, ոչ թե իրականացնելուց հետո. Այո, իհարկե, ցանկալի կլիներ եւ դա իդեալական տարբերակ կլիներ, բայց փաստորեն ունենք այն, ինչ ունենք եւ ըստ իս կամ ըստ երևույթին նորմալ չի բացատրվել կամ չգիտեմ, ինչ որ բան այնպես չի գնացել, ինչպես պետք է գնար եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը դեռևս մինչև երկչի առաջում եւ երեք թեկուս հենց այդ հոդվածի հրապարակումը դիտարկում է, որ այդ դեսպանատան բացումը դա ակա-իրանական քայլերի ծիրում է, որովհետեւ Իրանի Իսլամական Հանրապետությունում որը թե փորձագիտական դաշտում, թե ԶԼՄ-ների դաշտում, թե պետական ամբողջ ընդհանրապես Իրանում պետական դաշտում գտնում են, որ այդ Իսրայելը փորձում է շրջափակման մեջ վերցնել Իրանին։ Ադրբեջանական Հանրապետությունում ունի ներկայացվածություն, հզոր ներկայացվածություն, բոլորս գիտենք, թե այնտեղ Իսրայելը ինչ տիպի ազդեցություն ունի եւ ինչ լծակներ ունի եւ ինչ ներկայություն ունի։ Քրդստանում էլ կա այդ ամենը եւ այս Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության հետ նոր մակարդակի բարձրացումը նրանք դիտարկում են ըստ երևույթի այդ դիտույթում եւ այստեղ է պետք որ կարողանանք մենք հստակորեն իրանական կողմին ներկայացնել, որ ամենևին այդպես չէ, եւ մենք փաստորեն ուրիշ նպատակներ ունենք եւ ընդհանրապես մեզ պետք են ուրիշ բանի համար, մեզ պետք են ուրիշ նպատակներ դեսպանությունը բացելու։ Ճիշտ եմ հասկանում, որ նմանատիպ ակցիայի իրականացումով դիվանագիտական խողովակները չեն աշխատել, որովհետեւ եթե դիվանագիտական խողովակներ աշխատային, սա չէր սպրտի այս ձևով։ Իհարկե բոլորս էլ հասկանում ենք, որ նմանատիպ ակցիաները Իրանի պես պետությունում չեն կարող լինել ինքնաբուխ եւ չթույլատրված, չհամաձայնեցված։ Մենք հասկանում ենք, որ սա համաձայնեցված ակցիա է եւ նվազագույնը ինձ համար սա նշանակում է, որ դիվանագիտական խողովակներ կամ չեն կիրառվել, կամ անօգուտ են եղել եւ արդեն սկսվում է հաջորդ փուլը արդեն, այսինքն հանրային դժգոհության փուլը, որը որ կարող է վաղը մյուս օրը, ես չեմ ուզում սրա մասին խոսեմ որպես իրատեսական սցենար, ուղղակի որպես հավանական ռիսկ, ես չեմ ուզենա, որ վաղը մյուս օրը Իսրայելի դրոշի փոխարեն այնտեղ լինի մեր դրոշը։ Ինչ վերաբերում է հանրային բողոքի, կարծում եմ այս գործողությունը միտված է ոչ թե հանրային բողոքը մեծ ալիք ծավալվի ստանա եւ ընդհանրապես հանրային բողոք լինի եւ վաղը մյուս օրը այևեն Հայաստանի դրոշները սա պարզապես հստակ կազմակերպված մի ակցիա էր, թեկուզ եւ փոքրականակ, այստեղ թվականակը այդքան էլ էական չի, այստեղ թե ում կողմից այն կազմակերպված է, ըստ երևույթի ամենայն հավանականությամբ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին ենթակա բասիջի աշխարհազորայինների կողմից, որովհետեւ հենց այդ կազմակերպության երիտասարդներն էին այնտեղ ներկա եւ այդպես էլ նշվում էր իրանական կողմից, եւ այնտեղ ներկա են նաեւ չնայած այդ փոքրատիվ քանակի խանակին ներկային նաև պետական հերոստա ալիքները եւ այդ ամենը ինչը վկայում է պետական վերաբերմունքի մասին։ Այո, եւ սա եւ այդ տեքստը, որը փոխանցվել է մեր դեսպանատանը, ամենևին էլ կարծում եմ ուսանողների գրած չէ, շատ լավ կազմակերպված եւ պետական մակարդակով հավանաբար, որովհետեւ փաստեր չունենք դեռ։ Հիմա կարող ենք ասել, թե վաղաժամ է խոսել ամասին, որ հայ-իրանական հարաբերությունները վտանգված են։ Չեմ կարծում, թե հայ-իրանական հարաբերությունները ընդհանրապես վտանգված են, որովհետև Իրանը եւ Հայաստանը մեկ օրվա երկիր չեն եւ հայ-իրանական հարաբերությունները 10 տարում կամ 20 տարում չեն կառուցվել կամ 5 տարում եւ պարզապես Իրանի Իսլամական Հանրապետությունը եւ այնպես չի, որ այս հարաբերությունները այս մեկ օրում կամ մի քանի տարում պետք է ամբողջովին վտանգվել եւ ձախողվեն, ուղղակի այստեղ հաստատ է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը հայտնում է իր դժգոհությունը իր եւ չնայած ակցնում, որ նրանց համար ամենևին էլ հաճելի չի ունենալ Իսրայելի ներկայություն նաև Ադրբեջանական Հանրապետությունից բացի Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետությունում եւ այդ խորացող հարաբերությունն Իսրայելի հետ, Հայաստանի հետ, նրանց անհանգստացնում է եւ նրանք հայտնում են իրենց դժգոհությունը նման կերպով, նման ձեւով։ Այստեղ իհարկե հարց ընչես նաև հարցացրիք նաև Ադրբեջանի հետ կապված։ Այո, Ադրբեջանում Իսրայել ունի ներկայություն, Իրանի Իսլամական Հանրապետությունն էլ այնտեղ շատ լավ հարաբերություններ ունի, այսպես ասած, բայց այդ ամեն ինչը այլ նպատակներ ունի եւ երեք դրա մասին նաեւ իմ ուսուցիչը մեր անվանի վարիչ պարոն Ոսկանյանն է խոսացել, որ այդ հարաբերությունները միտված են ոչ թե պարզապես որ դրանք շատ լավ հարաբերությունները բխում են երկու տեղ շահերից, այո, այդպես էլ կա, բայց այստեղ իրանի համագործակցությունը ոչ միայն զսպան, այլ նաեւ ցանկություն ունի
այսպես ասած կլանել եւ ադրբեջանական հանրապետությունը դիտարկում է իր մի սահման եւ մի մաս եւ իր մշակութային այս սահմանի ժառանգության շարունակությունը եւ քաղաքականությունը միտված է դրան։ Իր հերագնա քաղաքականությունը Իրանի Իսլամական Հանրապետության միտված է նրան, որ օրերից մի օր այնտեղ ունենա այնպիսի իշխանություն, ինչպիսի օրինակի համար տարածաշրջանի մի շարք այլ երկրներում են, որոնք գտնվում են Իրանի Իսլամական Հանրապետության ազդեցության ներքո։ Եվ պետք է տարբերենք հստակ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքականությունը Ադրբեջանական Հանրապետության հետ, Հայաստանի Հանրապետության հետ եւ տարածաշրջանի մնացած երկրների հետ։ Սա է խնդիրը կարծում եմ։ Իմ վերջին հարցը, ըստ ձեզ, դուք շատ լավ եք ճանաչում Իրանին եւ իրանցիներին, դիվանագիտական փոխհարաբերությունները շատ լավ գիտեք, ինչպեսի քայլեր պետք է ձեռնարկվեն, որպեսզի այս իրավիճակը մեղմվի։ Իրանցիներն ընդհանրապես սրտի ժողովուրդ են, այսպես են ասում, եւ նրանց հետ կարելի է թեյ սեղանի շուրջ խոսելով ոչ այս խնդրի մասին, ոչ ջամ ժամուկես տարբեր խնդիրներից, տարբեր էմոցիոնալ խնդիրներից խոսելով ի վերջո գործը վերել եւ հասցնել կարգավորման այո կետին, եւ կարծում եմ Իրանի Իսլամական Հանրապետության հետ պետք է պարզապես զրուցել եւ տարբեր խողովակներով, ինչ Հայաստանի Հանրապետությունն ունի, այդ ներուժը ունի, ոչ միայն դիվանագիտական նկատի ունեք, ոչ միայն դիվանագիտական, ոչ միայն պաշտոնական, այլ նաեւ տարբեր տարատեսակ խողովակներով, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը այնտեղ ունի հայկական լոբի եւ հայամետ դիտքորոշումներ ունեցող գործիչներ, որոնց հետ կարելի է այդ ամենը քննարկել եւ ի վերջո այս կնճիրը հարտեցնել, որը ամենևին էլ ձեռնտու չէ ոչ մեզ, ոչ Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, հարգելի հեռուստատեսողներ, մենք զրուցում էինք Իրանագետ Հարոն Վարդանյանի հետ։